ուղղակի ամոթ է, ժողովուրդ ջան, ամոթ է, խայտառակություն է։ Ես չգիտեմ, դուք բանը, այն մարդիկ, ովքեր որ այս ամեն ինչի նկատմամբ լուռ են, ամոթ չեն ամաչում։ Դուք, ես չգիտեմ, Պարոն Պապոյան, ձեզ համար ընդունելի է, որ Ստեփան Ասատրյանի հետ աշխարհիկ մարդիկ մտնում են ավանդատունը, դուրս են գալիս։ Իմ համար ընդունելի չի, որ մարդիկ կարան կոչվեն սրբազան ու գնան իրանց քեռու կնոջ հետ, չգիտեմ, ինչ որ մարդկանց հետ։ Բայց անմեղության կանխավարկածը ինչու՞ չեք բացի այլ աշխարհիկ մարդիկ մտնում են ավանդատուն։ Ձեզ համար սա ընդունելի է, թե չէ։ Ասում եմ, իմ համար այդտեղ աշխարհիկ մարդիկ չեն եղել։ Ով ասում է աշխարհիկ մարդիկ։ Մնացածին անուններով չեմ կարող ասել, բայց գնել Սարգսյանը ամեն դեպքում մտավ, դուրս եկավ։ Ես ասում եմ հետևյալը, ես ասում եմ, որ այն մարդիկ, որոնք սրբապղծությամբ են զբաղված եւ մեր եկեղեցու կանոնագրքի բազմաթիվ կետեր խախտել են, ես դրա գիտակ չեմ, բայց ինչքանով որ ծանոթացել եմ, այդ կետերը գոնե խախտված են, կարող է էլի խախտված կետեր։ Դուք էլ եք ավանդատունը մտնելու։ Դուք էլ եք ավանդատուն պատրաստվում մտնել։ Իհարկե ոչ։ Այդ դեպքում ինչու մյուսները մտան։ Ես չգիտեմ ով է մտել, ով չի մտել։ Ես ասում եմ, ինձ համար գերխնդիրը հետևյալն է, որ այն մարդիկ, որոնք որ հայ առաքելական եկեղեցին այսինքն իրանց վարքագիծը սրբապղծություն է հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, այդ եկեղեցու գրած կանոնագրքով իրանք ոչ միայն եկեղեցական չեն կարող լինել, այլ իրանք պետք է գնան եւ աշխարհիկ կյանքով ապրեն, ինչը շատ նորմալ է, աշխարհիկ մարդիկ կարող են աշխարհիկ կյանքով ապրել եւ այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում եւ ընդհակառակը ես օրինակ զարմանում եւ ամոթ եմ ամաչում, որ նույնիսկ կա մարդ, որը տես նորմալ է վերաբերվում դրան, էլի, այսինքն դա այնպես նորմալ բան է, հա, կներեք։ Իրոք նորմալ բան եք դուք համարում։ Մենք ձեզ ենք հարցնում, ձեզ համար Ես նորմալ չեմ համարում, ես հա։ Եկեղեցին էլ պառակտեցինք սևերի, սպիտակների, սենց պառակտելով ուր ենք գնում։ Եկեղեցու ղեկավարությունը, այս հիմա հերթով տամ հարցեր։ Օրինակ կարող է ունենալ օրինակ մի քանի երեխա։ Ես արքեպիսկոպոսը կամ Իսկ դուք ինչու սպասեցիք, որ Նիկոլ Փաշինյանը Չէ, ես հարց եմ տալիս։ Կարող է ունենալ մի քանի երեխա։ Ես եմ ձեզ հարցեր տալիս։ Հիմա ես եմ հարցեր տվողը։ Եկեղեցին էլ բաժանեցինք սևերի, սպիտակների։ Հիշեցի։ Սենց պառակտելով ուր ենք գնում։ Ասում եմ իմ հարցին կպատասխանեք։ Դուք որ իմացաք կաթողիկոսը դրժել է ուխտը։ Ինչու մինչ այդ չեք խոսում, ինչու մինչ այդ չեք, որ դուք իմացաք, ես մինչ այդ չգիտեի։ Չգիտեք, Նիկոլ Փաշինյանը ասեց, նոր իմացաք, ու այն ժամանակ որոշեցիք քայլ անել։ Լավ, սենց պառակտելով ուր ենք գնալու։ Այսինքն եկեղեցին բաժանել եք սևերի, սպիտակների, հավատացյալների, ոչ հավատացյալների։ Կներեք, ով է պառակտում եկեղեցին։ Եկեղեցին պառակտում է այն մարդը, ով որ կներեք, էլի, բանը պետքա ուխտադրժության բոլոր այդ բաները, մակարդակները հնարավոր եւ անհնար խախտել է ու պղծել է, այդ մարդն է եկեղեցին պառակտում, այդ մարդն է ժողովրդին եկեղեցից հեռացնում, թե մենք որ ընդհակառակ ասում ենք, այդպեսին չպիտի լինի մեր եկեղեցին։ Հետո էլ ուրիշ անգամները գիտեք, ասում եք բան է, այ բան, այլ եկեղեցական ճյուղերը զարգանում են, մարդիկ են իրենց մեջ ներգրավում եւ այլն եւ այլն։ Իսկ կարող է այդ պատճառները տես բաների մեջ, իսկ կարող է այս գործողությունն է, որ հենց պիտի բերի եկեղեցու մաքրման եւ մեր ժողովրդին բերի եկեղեցի, որովհետեւ կան բաներ, տենց տաբուներ կան, չէ, չխոսելու մասին։ Մենք ինչ-որ բաների մասին չենք խոսում, որովհետեւ չի կարելի, ամոթ է, որ եւ այլն եւ այլն եւ այլն, բայց որոնց արդյունքում մենք այդ ինստիտուտները պղծում ենք, փչացնում ենք ու հետո էլ տենց բաներ ենք, ճոռոմաբանություններով ենք զբաղվում, ներողություն եմ խնդրում, էլի ասում ենք, այ ես օրինակ, այս մեր ժողովուրդը հեռացել է եկեղեցուց։ Կներեք, բա ժողովուրդը ոնց չհեռանա այն մարդկանցից, այդ եկեղեցուց չի հեռացել, այդ մարդկանցից է հեռացել, որոնք որ սրբապղծություններ են անում։ Այսինքն, այստեղ խնդիրն նրանում է, որ եթե եկեղեցուց չի հեռացել, բայց եթե եկեղեցում սրբապղծությամբ մարդիկ են, ապա բնականաբար ժողովրդի եւ եկեղեցու կապի մեջ մի տեսակ ստացվում է անդունդ, ստացվում է ինչ-որ պատնեշ, որը պետք է Մեկ հարց տամ էլի, Նիկոլ Փաշինյանն է արդար թե Աստված։ Անկեղծ հարց եմ տալիս ձեզ, պարոն Պապոյան։ Ես փիլիսոփայական հարցերի չեմ պատասխանում, եւ սրա սա այդ տեղը չի, եւ արդարության մասին մեր պատկերացումները կարող են տարբեր լինել, եւ ես կարող եմ ասել, որ երկու դեպքում էլ ես մի դեպքում տեսել եմ մարդու արդարություն, մեկ այլ դեպքում բնականաբար աստվածային արդարություն, եւ այստեղ ով է արդարը ձեզ համար։ Ես ասում եմ, դուք տեսել եք այդ մարդու եւ տեսել եք Աստծո, ով է ամենաարդարը, Աստված թե Այդպես այդպիսի հարցեր չի կարելի տալ։ Ես ասում եմ, որ արդարության ընկալումները մեզանից յուրաքանչյուրի մեջ կարող են բնականաբար տարբեր լինել, բայց որպես անձ, որպես մարդ, նյութական էակ, ես կարող եմ ասել, որ վարչապետի հետ այլ իմ աշխատանքային փորձառությամբ ինքը շատ արդար մարդ է, բայց աստվածային արդարությունը դա լրիվ ուրիշ մակարդակի եւ դա լրիվ ուրիշ խոսակցության մաս է։ Ներողություն, դուք նոր չէ, չէ, տեսախցիկներ Դուք նշեցիք, որ եկեղեցական օրենքներին այդքան էլ լավ չեք տիրապետում, այնքանով ինչքանով տիրապետում եմ։ Մենք այստեղ հավաքված քաղաքացիներից, երբ փորձում ենք հարցազրույց վերցնել, գրեթե բոլորը նույնն են ասում, այնքանով որքանով են տեղյակ։ Այս կոնտեքստում դուք ճիշտ եք, նորմալ եք համարում բարոյալքել, բարոյազրկել մեր Շատ լավ, կներեք, կներեք, հիմա մեր հոգևոր արժեքները բարոյալքում են այն մարդիկ, որոնք որ չպետք է ունենային երեխաներ, բայց ունեն, որոնք որ չպետք է բարձրաստիճան հոգևորականները չպետք է հետապնդեին ենթադրենք տղա երեխաներին եւ որոշակի ոտնձգություններ անեին, ինչպես հայտնի հոլովակում, որով որ եւ որևէ մեկը չասեց այդպիսի բան չկա։ Չպետք է օրինակ իրանց հարազատների հետ սեռական կներեք, իրանց հարազատների հետ սեռական հարաբերությունների մեջ ունենեն։ Հիմա մեղության կանխավարկածը չեք պահում, ես դատապարտել են ձեր գործընկերները, ես հիմա ասում եմ, ես էլ եմ դատապարտում, ես ասում եմ, այդպիսի բաներ անող մարդիկ, այդպիսի բաներ անող մարդիկ, ուրեմն իրենք մեր ժողովրդին հեռացնում են եկեղեցուց, որը ամենամեծ վատությունն է, որը հնարավոր էր Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի եւ հայ առաքելական եկեղեցուն տալ։ Ստեղ, գիտեք, ես ուղղակի չգիտեմ, դուք ոնց եք այդ ձեր մեջ ուժ գտնում այդ հարցերը մեզ տալու, որովհետև ուղղակի ամոթ է, էլի, այսինքն այն հակառակ, չէ, հակառակ այդ բանը, էլի, այդ հակափաստարկները, որ փորձում եք գտնել, ուղղակի հակառակ կողմում այնքան, այսինքն դուք հիմա սրբապղծությունը փորձում եք բերել եկեղեցու փրկության հետ, դնել մի բանի մեջ, ընկալումներ են, ձեզ երևի թվում է, որ մենք հարց ենք տալիս, մենք ինչ որ մեկի կողմնակիցն ենք կամ պաշտպանում ենք, մենք մարդիկ ենք, ովքեր հանրության ձայնն են բարձրաձայնում, եւ մենք պարտավոր ենք ձեզ հարցեր տալ, որոնք նաեւ ձեզ հաճելի այդպիսի ձայնը ուղղակի ամոթ է, ժողովուրդ, ամոթ է։ Դուք հիմա լռեցնում եք մամուլի ձայնը, ինչպես նաեւ ժողովրդի ձայնը։ Նախորդ կիրակի օրը Նիկոլ Փաշինյանի անվտանգության բնավ, պարոն Պապյան, ես բնավ չեմ ջղայնանում, դուք մի փորձեք հիմա իրավիճակ ստեղծել, որ ես ջղայնացած եմ, ես շատ բարությամբ լցված այստեղ կանգնած եմ, որ Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցը քաղաքացուն լռեցնելով դուրս հանեց եկեղեցուց, դա էր ժողովրդավարությունը կամ դա է ճիշտ ձևը։ Գիտեք, ժողովրդավարությունը մի բան է, երբ որ օրինակ հավաքվում է պայմանական 2000 հոգի, մի հոգի չի կարող 2000 հոգու իրավունքները խանգարել։ Ժողովրդավարություն հենց դա է։ Ժողովրդավարությունը շատ կոնկրետ գործիքներ ունի, որոնցով կարող է իրեն պաշտպանել։ Օրինակ, աշխարհում ամենաժողովրդավարական երկրները, ասենք, ենթադրենք Ֆրանսիա, Գերմանիա, Միացյալ Նահանգներ, Շվեդիա, դուք կարող եք ինչ ուզեք անեք։ Որևէ մեկը, որևէ շվեդ կարող է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Բայց այնտեղ քաղաքացու բերանը փակելով հանում են եկեղեցուց դուրս։ Այնտեղ, որտեղ որ 2000 հոգի եւ մեկ հոգի է, եւ մեկ հոգին 2000 հոգու իրավունքները խախտում է, ժողովրդավարությունը հենց դրանով է ժողովրդավարությունը։ Իրավունք խախտել, երբ որ քաղաքացին կարծիք է հայտնում, պարոն Պապոյան։ Մի խանգարեք, մի ջղայնացեք, հանգիստ, հանգիստ խոսում ենք։ Քաղաքացին կարծիքը հայտնում է, դա մի լռեցրեք, ազատ խոսքը թողեք խոսեմ հիմա։ Բայց ես ոնց կարող եմ լռել, որ փորձում եք մի լռեցրեք ազատ խոսքը, ազատ խոսքը, մայր ջան, չեք թողում որ ես խոսեմ, դուք դրանով փորձում եք, փորձում եք ինձ ճշտեք։ Ես ասում եմ, այնտեղ որտեղ կա 2000 հոգու իրավունք եւ կա մեկ հոգի, բոլոր ժողովրդավարական երկրներում որևէ մեկ հոգի չի կարող 2000 հոգու իրավունքը խախտել։ Դա բացառվում է, այդպիսի բան գոյություն չունի։ Այսինքն մեկ հոգին 10 հոգին։ Չէ, ասում եմ 2001, դա ինչպես նախորդ շաբաթ ա եղել։ Նախորդ շաբաթ մեր շատ սիրելի մեկ քաղաքացի փորձում էր խանգարել եկեղեցու մեջ, որպեսզի 2000 հոգի պատարագ լսեն։ Ես չեք ունենում շփվել ձեր սիրելի լրագրողներին բացատրում եմ, ես հիմա մեր սիրելի լրագրողներին բացատրում եմ, որ Նորվեգիայում, Շվեդիայում, Դանիայում, Իսլանդիայում, որևէ այլ եւ Հայաստանում, այդպիսի ժողովրդավարական երկրներում այդպիսի բաներ թույլ չի կարող տալ ժողովրդավարությունը, որ մեկ հոգին 2000 հոգու իրավունքը ոտնահարի։ Այ դա հենց ոտնահարեց, դա կոչվում է արդեն ավտորիտարիզմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։